Շաբը, որը արդեն մեկնարկել է եւ արդեն կարելի է որոշակի վերլուծությունների ենթարկել, թե ինչ է կատարվում։ Տեսեք, սկսեմ իմ անձնական վերաբերմունքից։ Ես դեմ եմ, որովհետեւ նույնը ես նույնը ասել եմ 2021 թվականի ընտրությունների մասին, որովհետեւ այսօրվա իշխանությունը ամեն ինչ անելու է, որ ինքը վերընտրվի, որ ինքը մնա իշխանությանը։ Խոսքը չի գնում նրա մասին, որ իրենք որպես քաղաքական ուժ չանում այլ ուժերը հայտնվեն իշխանությանը։ Խոսքը այսօր գնում է իրենց ապրելու մասին, ընդհանրապես իրենք գոյատևելու են, թե ոչ։ Ֆիզիկապես գոյատևելու մասին է խոսքը գնում, այլ ոչ թե քաղաքական ուժի մասին։ Հասկանում եք, իրենք շատ լավ հասկանում են, եւ անցած Նիկոլ Փաշինյանը շատ լավ գիտակցում է, որ այս ամենիցից հետո իրեն ընդամենը երկու քայլ է մնում, երկու ճանապարհ է մնում, եթե իրենք կորցնեն իշխանությունը, կամ ինքը առնետի պես պետք է փախչի Հայաստանից, որ փրկվի, կամ ինքը պետք է մնա Հայաստանում, իր մեջ կամ գտնի, որ ես շատ խիստ կասկածում եմ, որ նմանատիպ սցենար կլինի, եւ պատիժ կրի այս ամեն ինչի համար, պետական դավաճանության համար, այս բոլոր արգելանքների համար, եւ իհարկե այդ ամեն ինչը հասկանալով, իրենք ամեն ինչ անելու են, ունենալով այդ ռեսուրսները իրենց ձեռքում ադմինիստրատիվ, որ վերընտրվեն։ Կեղծիկները, որ եղան 2021 թվականին, նորին լինելու է այս ընտրություններին։ Ինչա, որևէ մեկը կասկածում է, որ կեղծիկ է լինելու։ Ինչ որ մեկը մտածում է, որ այս ուժը կարող է արդարացի ընտրություններ կազմակերպել, բա ինչի համար դա պետք է ինքը անի։ Երկրորդը, ինչու եմ ես դեմ այս ընտրություններին, որովհետև տեսեք, հիմա այս ընտրությունները որոշ քաղաքական ուժերը, որոնք իրենց ընդդիմադիր են հրճակագրում, իհարկե ասում եմ, որ սա Երևանով կսկսենք ամբողջական հեղափոխությունը, իշխանափոխությունը Հայաստանում։ Բայց նույն հակառակը ասում է, օրինակ, իշխանամետ ուժերը, իրենք էլ ասում են, որ սա լինելու է որպես ռեֆերենդում, սրանով մեր ժողովուրդը ցույց է տալու, որ իրենք ուրեմն կողմ են, թե ոչ ներկայիս քաղաքական ուժի քաղաքականությանը, եւ նաեւ սա դառնալու է որպես այդ ուրեմն դավերիայի բան, էլի, քվորում Նիկոլ Փաշինյանի անդեմ։ Իհարկե դրա ամեն ինչ արվելու է, որ հա, ամեն ինչ արվելու է, որ այդ լեգիտիմացումը իրականություն դառնա։ Եվ երրորդը, ինչու եմ ես եւս դեմ, որ 14 քաղաքական ուժ է ուրեմն մասնակցելու ընտրություններում, բայց այդ ուժերից 99%-ը երևի, 99%-ը, 1%-ի մասին չեմ խոսում, որովհետև ամեն ինչ հնարավոր է, բայց 99%-ը այսօրվա իշխանության սատարող ուժեր են։ Ինչքան էլ իրենք չճղեն իրենց, որպես ընդդիմադիր հանդես չգան, մենք բոլորս էլ իրենց անցյալն էլ գիտենք, գիտենք իրենց ներկան էլ եւ ապագան էլ ինչ են իրենք իրենց ինչպես են վերաբերվելու փաստերը ունենալով անցյալի։ Շատ լավ հասկանում են, կարող են դիտարկել։ Դրա համար ինչ ընտրությունների մասին է, ու միջև էլի ընտրությունը պետք է անցկացվի։ Լավ, կան այնտեղ որոշ ուժեր, որոնք ասել են ամենայն դեպս հրապարակա, որ փորձելու են հասնել քաղաքական իշխանափոխությանը Հայաստանում, բայց ո՞նց են փորձելու հասնել։ Հիմա ես օրինակ եմ բերում, տեսեք, այն ամենա լավագույն օրինակն եմ բերում, որ կարող է տեղի ունենալ, բայց շատ խիստ ես կասկածում եմ, որ դա այդպես կլինի, որ ոչ մի ուժ այդվում քաղաքացիական պայմանագիրը չի հաղթի ընտրություններում, այսինքն 50% ոչ մի ուժ չի հավաքի, 50+։ Հիմա ամեն դեպքում շատ հնարավոր է, որ Երևանի այդ ընտրությունների արդյունքում մի քանի ուժ հավաքեն բավարար է տոկոսը, հա, ինչքան պետք է, օրինակ դա լինի քաղաքացիական պայմանագիրը, դա լինի Հայկ Մարությանի կուսակցությունը, դա լինի ուրեմն ապրելու երկիր կուսակցությունը եւ Մայր Հայաստան դաշինքը։ Այս 4 ուժերը օրինակ կարող է անցնեն։ Հիմա այս 4 ուժերը, արդյոք 4 ուժերից 3-ը, որոնք իրենց ամենայն դեպքում որպես ընդդիմադիր հանդես են գալիս, արդյոք իրենք կգնան կոալիցիայի ընդդիմության եւ կփորձեն իրենց ձեռքում այդ իշխանությունը վերցնել, թե տակից կսկսեն նորից աշխատել իշխանամետ ուժի իշխանամետ այդ ուժերի հետ եւ քաղաքացիական պայմանագրի հետ ինչ որ կոալիցիա կկազմեն օրինակ։ Ես տեսեք, եկեք իրավացին ամեն ինչին պարզ խոսենք այս ամեն ինչի մասին։ Ես շատ խիստ կասկածում եմ, որ այդ ուժերը, դուք ո՞նց եք պատկերացնում օրինակ, որ Հայկ Մարությանը, Անդրանիկ Թևանյանը, մեկ էլ ապրելու երկիրը, Մանե Թանդլյանը իրար հետ կմիավորվեն։
Ո՞նց է, դա անուղակի։ Ես կարծում եմ մենք դեռ հնարավորություն կունենանք այս հարթակից նրանց այդ հարցերը ուղղելու, որովհետև քանի որ ամեն դեպքում գնում է քաոզարշավ եւ Երևանը գնում է ընտրությունների, մենք էլ բաց ենք բոլոր ուժերի համար տրամադրելու նրանց հարթակ եւ քննարկելու այդ հարցերը։ Եւ միանշանակ այդ հարցադրումը մենք կհղենք նրանք։ Նրանց արդյոք նրանք պատրաստ են լինելով ընդդիմադիր եւ ունենալով որոշակի հակասություններ մյուս ընդդիմադիր ուժի հետ պատրաստ են գնալ կոալիցիայի